bananelor, pe vântajăților, mega amenan hotvatsovs shinvatsus yev amenan antamok mamuts hengias karnokes evetseki sharshmanvs veran bart votnaharutyam yev vayrakash miakutyam ach yev hayak khotorelov zras notsa meranchelov yev eshnotsn charnshavak kolov mega aile mega yotitsn hantsanok maatsum megov hbartutyam yev masam khorin nakhantsu yev masam khorin Barbutiam pe masam pori, Zulutiam pe masam pori, Agahutiam pe masam pori, Vordramolutiam pe masam pori, Bărgeahovutiam pe masam pori, Mera asta. Aile mera, Aminai patironați în astuțo, Hansnareliați în evrajareliați. Ziboși sunt Hansnarecați în catareții, Evoci, evrajareliați în erața. Zoreles are evorinați în erața. Իկարքս քրիստոնեության հիրավրեցա եւ գործովս անարժան կտա գիտելովս չարանկամավ կորացա գրիբարիած գործովս եսին ձեն հերացա վայի զորն ասեմ կամ զորը խոստովանի ձյանթիվ են հանցանքին անասելի են անորենությունքին աններելի են ցավքին եւ անբժշկելի են վերքին մեղա Հարսուր, սկեզ ունինք միշնորդ հաշտության եւ բարեխոս արմիածին որդին աստուծով, իշխանության պտկորդվյալ եքես, արձակեցես մեզիկապից մեղած մերոց, աղաչեմ սկեզ։ Տեր ողոր միա, Տեր ողոր միա, Տեր ողոր միա, ողոր մեզից ես մարդասերն աստված, եւ թողություն շնորհես ամենայն հանցանոս ձերով։ Հոստովանացելոցն եւ մորացելոցն եւ ես կարգավս քանայական իշխանության եւ հրամանալն աստվածային Տեզու արձակիցե քեր գրի երիցի արձակյան հետքինս նովի բանի նարձակեմս ձեզ ամենայն մասնավ թե մեղաս ձերոց իմ խորձոց իմ բանից եւ իմ գործոց անուն հոր եւ որդվո եւ օգվում սրտով Եվ դարձյալ տամս ձեզ իմ խորհուրդը սուրբ եկեղեցվով, Սիզորիչ գործիցեք բարիս երիցի ձեզ իմ բարի գործություն, Եվ իմ պարը սխանդերցյալ գենացնողներ։